ծաղկած ծառերի միջով գույնզգույն չտիշորով մի աղջիկ էր վազում։ Մի փոքրիկ բոբիկ աղջիկ։ Ութե ուշադիր նա իսկ քիչ հետո հրաշք կլինի։ Կտեսնես աղջիկը կանգնել է, ծառերն են վազում գույնզգույն չտիշորերով։ Գարնանային ահ այսպիսի հրաշալի պատկեր է մեզ նվիրել Հովհաննես Գրիգորյանը։ Ողջույն ժողակաթի եթերում մշակութային ազդագրի այս գարնան առաջին թողարկումն է։ Ինչպես ամփոփեցինք ձմռան վերջին մշակութային շաբաթն ու ինչպես մեկնարկեց մշակութային գարունը, կպատմենք առաջիկա րոպեների ընթացքում։ Հավատամք երգչախումբը Բելարուսի Հանրապետությունում մասնակցել է Կոլոշկի Բլագովեստ հոգևոր երգի միջազգային փառատոնին։ Երգչախումբը Գրոդնո քաղաքից վերադարձել է երկու մրցանակով՝ լավագույն հոգևոր երգչախումբ և լավագույն դիրիժոր։ Հոգևոր հովի Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանի առաջնորդությամբ երգչախմբի անդամները հանդիպել են Գրոդնոյի և Մինսկի հայ համայնքների ներկայացուցիչների հետ։ Արժանացել են նաև Բելարուսում Հայաստանի դեսպանի շնորհակալագրին։ Բելարուս քաղաք Գրոդնո անցկացվում է Կոլոշկի Բլագովեստ 13-րդ միջազգային փառատոնը։ Հոգևոր երգեր ներկայացնող 37 երգչախումբ է մասնակցում, այդ թվում Հայաստանից մեկնած Հավատամք երգչախումբը հոգևոր հովիվ Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանի առաջնորդությամբ։ Ժյուրիի կազմում տարբեր երկրներից հրավիրված կոմպոզիտորներ, երաժիշտներ, պրոդյուսերներ են։ Մրցույթի պատվավոր հյուրերից են Գրոդնոյի շրջանի հոգևոր առաջնորդը, Բելարուսի մետրոպոլիտը, հոգևորականներ, դիվանագետներ, մշակույթի գործիչներ։ Մրցույթը, որ տևեց 4 օր, անցկացվեց Գրոդնոյի բոլոր Բելարուս սրբերի և Սուրբ Վլադիմիր տաճարներում։ Հավատամք երգչախումբը Կոմիտասյան պատարագից հատված ներկայացրեց, երգեց ամեն հայր սուրբ, օրհնյալ է Աստված, Սուրբ Աստված ստեղծագործությունները։ Փառատոնին եկածները ունկնդրեցին նաև Ռաֆի Միքայելյանի մշակած Մաշտոցի անկանիմ քառաչի քոշարականը, Վահե Բեգոյանի մշակած Նաեա Իմեզ և Թակ Բարձանց պսակադրության շարականները, Աշոտ Ղազարյանի մշակած «Խնկի ծառի նման ես» Միջնադարյան տաղը։ Սա արդեն եզրափակիչ հանդիսավոր արարողությունն է, մրցանակաբաշխություն գալահամերգ Գրոդնոյի դրամատիկական թատրոնում։ 37 երգչախմբից Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում գործող Հավատամք երգչախումբն առաջին հորիզոնականում հայտնվեց։ Ճանաչվեց լավագույն եկեղեցական երգչախումբ։ Լավագույն խմբավար անվանակարգում մրցանակակիր դարձավ Հավատամքի խմբավար Ռաֆի Միքայելյանը։ Փառատոնի օրերին Հավատամք երգչախմբի հետ էին Գրոդնոյի հայ համայնքի ներկայացուցիչները Գրիգոր Ադամյանի ղեկավարությամբ։ Մրցույթից հետո երգչախումբը ներկայացավ նաև Մինսկի հայ համայնքին, արժանացավ նաև Բելարուսի մշակույթի նախարարության գնահատանքին։ Հավատամք երգչախումբը կարողացավ իրապես հուզել բոլորիս, կարողացավ այնքան ջերմություն բերել մեր հայրենիքի ջերմությունը, մեր հոգու մշակույթի, մեր պատմության խորքերից եկող ջերմությունը, որ բոլորս իրապես ցնցված էին։ Բելարուսում ապրող հայերն անդրադառնալով փառատոնին ու մեր երգչախմբի մասնակցությանը գրեցին. «Մենք շնորհակալ ենք Աստծուն հոգու տոնի համար, որին մասնակցեցին հայերը գեղեցիկ ձայնով»։ Հոգևոր երաժշտության տոնը Գրոդնոն դարձրեց Բելարուսի մշակութային մայրաքաղաքը։ Հպարտ ենք, որ մեր հայրենակիցներն այնտեղ ներկայացան բարձր մակարդակով։ Նկարագրել այն բոլոր զգացողությունները, որոնք ունեցանք այդ հայտարարությունից հետո, ուղղակի հնարավոր չի, որովհետև հպարտություն կար, հուզմունք կար, պատասխանատվության մեծ զգացում կար։ Մրցույթի օրը հենց ոդնգայց, որ բոլորը կանգնեցին և սկսեցին ծապահարել, արդեն համոզված էինք, որ ինչ-որ մի բան պետք է տանենք մեզ հետ։ Եվ ես մտածում էի երրորդ կամ երկրորդ տեղ էր, հետո որ ստացա և եկա կուլիսներ, բացեցի, տեսա, որ առաջի տեղ էր նշած, արդեն երեխեքի եկան շնորհավորելու, ասին սպասեք, մի գնացեք, եւս մի մրցանակ կա։ Երգչախումբը վերադարձել է ոչ միայն մրցանակներով, այլ նաև նոր առաջարկներով։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։ <Sess->
Ժամանակակից Արցախի գագաթներից մեկը Լևոն Խեչոյանը մահվանից առաջ չհասցրեց ընթերցողին ներկայացնել իր 13 տարիների աշխատանքը՝ «Մհերի դրան» գիրքը վեպը։ Սակայն գրքի ազդօրինակը ընկերների ջանքերով տպագրվեց նրա մահվանից մեկ շաբաթ առաջ։ Լևոն Խեչոյանը կարողացավ վայելել գրողի համար ամենամեծ երջանկությունը՝ տպագրված տեսնել գիրքը։ Կոմիտասի անվան կամերային երաժշտության տունը վերջին շրջանում այսքան բազմամարդ չէր եղել։ Փետրվարի 28-ին գրական աշխարհը մեկտեղվել էր Լևոն Խեչոյանի գրական վերջին գործի շնորհանդեսին։ Վերջին տարիների ամենօրյա աշխատանքի արդյունքն է, որտեղ եւ էպոսը կա, եւ ժամանակակից կյանքը կա։ Այդ դալիճը ինչպես է լցվում շատ արագ, գրքերը քանի տեղ վաճառում են եւ արդեն գրքերի հերթ է։ Սա արդեն իսկ երևույթ է, որ գրքին գնող կա, գիրքը գնող կա եւ գրքի համար հերթ է։ Եթե փորձենք Մհերյան ոգուն անգամ մեր ժամանակների հեռավորությունից նայել, կհամոզվենք, երբեք այն մեզ չի լքել։ Հինգն անգամ, երբ մենք չենք եղել, մեզանից հետո էլ է մնացել մեր պատմական հայրենիքի մարդաթափ հողերի վրա։ Ապրել է ամայի տարածությունների ներսում։ Տողերը Խեչոյանի «Մհերի դրան» գիրքը վեպից են։ Ընկերների խոսքով գրողը հիվանդության ամենածանր պահերին անգամ գրիչը ցած չդրեց։ Ասում են, մինչև վերջին տողերը չգրեց, չմեկնեց արտերկիր բուժման։ Մեծ գործ ստեղծած մարդու հուզմունք եւ տագնապ ուներ, որովհետեւ երբ որ մի գրքի վրա դնում ես 13 տարի, կարելի ասել կյանք ես դնում եւ ի վերջո ստացում ես քո կյանքի գիրքը, քո վերջին գիրքը։ Իհարկե այդ ներքին տագնապը կար, արդյոք ասել է ամեն ինչ, արդյոք ինչպես կընդունվի իր գիրքը եւ նաեւ վեպի այն հատկանիշները, որ շատ ավելի ուղղորդող են, խորուրդ կրող են, արդյոք այդ խորուրդը, այդ ուղղորդող խոսքեր արդյոք դեռ պետք են այս ժողովրդին։ Իմ գրականությունը կարմիր է, զրույցներից մեկում Խեչոյանն ասել էր Անտարես հրատարակչության տնորեն Արմեն Մարտիրոսյանին։ Հենց այս գույնով էլ հրատարակիչը կազմել էր վեպը։ Գրքի խմբագրական աշխատանքը հեղինակի խնդրանքով ստանձնել է բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսը։ Վեպը ինքը գրված է չքնաղ լեզվով, արտակարգ հայերենով, ըստ որում ոչ միայն գեղարվեստական հայերենով, այլ հասարակագիտական, գիտական, եթե կուզեք հաշվապահական հայերենով, հայերենի զարմանալի տարբեր շերտեր են օգտագործված, որոնք եկել եւ միահյուսվել են հիմնական պատումի մեջ։ Խմբագրի խոսքով վեպը նորարարական է գաղափարական հենքի, բովանդակության մատուցման եւ ձևի առումով։ Սասունցի Դավիթ էպոսի միջոցով Խեչոյանը փորձ է արել ներկայացնել մեր ողջ պատմությունը իր կարևոր հանգրվաններով։ Նա ազգային էպոսի մեջ գտել է մեր գենետիկ կոդը, գիտակցության արքետիպերը։ Մասնագետները համոզված են, որ «Մհերի դրան» գիրքը ժամանակակից Արցախի համար զարգացման նոր ուղին էր, որ օգայտներ կբացի և դեռ երկար կզբաղեցնի գրականագիտական միտքը։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Այս տարի լրանում է Սերգեյ Փարաջանովի 90-ամյակը։ Վարպետի Հոբելյանին նվիրված տարբեր միջոցառումներ են սպասվում ողջ տարվա ընթացքում։ Նախորդ շաբաթ Մոսկվայի տանը նրա ծնունդ նշվեց հատուկ հյուրերի մասնակցությամբ։ Լուսանկարիչ Յուրի Մեչիտովն ու դերասանուհի Լարիսա Կադոչնիկովան հետաքրքիր դրվագներ պատմեցին Փարաջանովի հետ իրենց հանդիպումներից։ Սերգեյ Փարաջանովը եկել է Մոսկվայի տուն։ Կինոյի առեղծվածային վարպետի մասին պատմությունները բերել Յուրի Մեչիտովը։ Այս լուսանկարը հենց Մեչիտովն է արել, Փարաջանովի ընկերն ու Վրաստանի քաղաքական գործընթացների ակտիվ ներկայացուցիչը։ Ազատ Վրաստան կուսակցության ներկայացուցիչը Վրաստանի խորհրդարանի անդամ է դարձել, հրաժարվել է մանդատից, պաշտոնավարել է մշակույթի նախարարությունում։ Նրա մասին են ասում՝ լեզվի տակ փուշ չունի։ Հիմա ձեռքին Փարաջանովի մասին իր կազմած գիրքն է։ Հրատարակչությունից վերցրել է դեռ անավարտ տարբերակը։ Մեծ հայտնի շատ լուսանկարներ հենց Մեչիտովն է արել։ Լավագույն ընկերոջ Սերգեյ Փարաջանովի հետ հանդիպել է այն ժամանակ, երբ ուկրաինական բանտում տարիներ անցկացնելուց հետո վերադարձել է Թբիլիսի։ Նա մեծ մարդ է, մեծ ազդեցություն է ունեցել իմ արվեստի վրա։ Այդ նյութերը ինձ 20 տարի տանջում էին։ Մտածում էի, ինչպես նրա մասին գիրք հրատարակեմ, որովհետև աշխարհին անհրաժեշտ է պատմել այդպիսի մարդու մասին։ Նման մարդիկ հաճախ չեն ծնվում։ Մենք չգիտենք, թե դա էլ որ դարում կլինի։ Ես հաստատ նման մարդու չեմ հասցնի տեսնել։ И мы не знаем, как в этом веке еще произойдет, но я то, что не дождусь точно такого человека второго, я знаю. Հումորն անբաժան է Յուրի Մեչիտովի խոսքից, հումորով է անդրադառնում նաև Փարաջանովի մասին հիշողություններին։ Ափսոսանքով է հիշում, ինչպես է բաց թողել Փարաջանովի ու Վիսոցկու հանդիպմանը մասնակցելու հնարավորությունը։ Փարաջանովը ասել է, ласто завтра ко мне придёт Высоцкий, чтобы больше никто ко мне не приходил։
Փարաջանովն ասաց. «Վաղ ինձ մոտ Վիսոցկին է գալու, էլ ոչ ոք թող չգա, ես էլ մտածում եմ, ասում եմ մի արի»։ Հետո բնականաբար գալիս եմ երրորդ օրը, հարցնում է ինչու չեկար, պատասխանում եմ «բա ասացիր, չգամ»։ Նա էլ «դե հիմար ես, որ չեկար»։ Յուրի Մեչիտովը թերթում է Փարաջանովի լուսանկարներն ու պատմում. Այսօր խոսվում է ազատության մասին. Փարաջանովն այն մարդն էր, որն անգամ անազատության մեջ կարող էր ազատ ու գեղեցիկ ստեղծագործել։ Մոռացված նախնիների ստվերները Սերգեյ Փարաջանովի նշանավոր ֆիլմերից է։ Կոչյուբինսկու վիպակը, որին ռեժիսորը սցենարական նոր ընթերցում ու իմաստավորում է տվել։ Կյանքի ու մահվան պատմություն, կեցության իմաստ, ուկրաինական մշակույթ, նիստուկած սովորույթներ։ Մարիչկային մարմնավորել է Լարիսա Կոդոչնիկովան, այսօրվա պես հիշում է, ինչպես են իրեն ծանոթացրել ճամպրուկի վրա նստած ռեժիսորի հետ։ Иванку, а вночь я буду дивитись на зірку, що над полонину, і ти дивись теж. Меня с ним познакомили, и когда он меня Ծանոթացրին, հենց ինձ տեսավ, ասաց. Սա Մարիչկան է. Չգիտեի Մարիչկան ով է. Հետո կարդացի սցենարը. Ֆիլմը ավարտվեց, բայց մենք չգիտենք ինչ է ստացվել։ Դիտման սրահում բանաստեղծ Իվան Դրաչն ասաց. Սա հանճարեղ ֆիլմ է. Հետո այդ ֆիլմով գնացինք Արգենտինա, որտեղ լավագույնը ճանաչվեց։ Этим фильмом в Аргентину, где картина была признана лучшей картиной. Հետո արդեն ֆիլմը 100-ից ավելի մրցանակ մերեց Ուկրաինային։ Ֆիլմի ամեն ցուցադրություն վերածվում էր ազգային տոնախմբության։ Փարաջանովյան պատմությունները հյուրերը ներկայացրին Երևանում Փարաջանովի թանգարանի տնօրեն Զավեն Սարգսյանի հետ։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավաքյան, մշակութային ազդագիր։ Մարտի 1-ին Ալեքսանդր Սպենզարյանի տուն-թանգարանում իսկական տոնախմբություն էր։ Նշում էին բարեկենդանը։ Տոնածիսական ուտեստի և գինու համտեսում, օրվա հատուկ երգ, պար ու խաղ, ինչպես նաև փոքրիկ դիմակահանդես։ Ներկաներին տոնի ավանդույթներն ու ծիսական ուտեստները ներկայացնում էր ազգագրագետ հեռուստահաղորդավար Սոնյա Թաշչյանը։ Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանն այս տարի այս ժողովրդական տոնակատարություններին նվիրված գիտամշակութային ճանաչողական միջոցառումների շարք է նախաձեռնել։ Բուն բարեկենդանին նվիրված ցերեկույթն այդ շարքից է։ Դեռևս ոչ վաղ անցյալում բարեկենդանն ամենասիրված ժողովրդական տոներից էր։ Հատկապես գյուղական շրջաններում այսօրը համադամ ուտեստներ էին պատրաստում, միասնական դիմակահանդեսներ կազմակերպում, ուրախ բարերով, ճոխ բաժակաճառերով, կատակերգերով ու խաղերով։ Սա մի փոքր մշակութային միջոցառում է, որը կօգնի ավելի աշխուժացնելու թանգարանի կյանքը։ Երիտասարդներին մեր հասարակությանը բերելու թանգարան։ Տոնի պատմությունն ու ժողովրդական առանձնահատկությունները ներկայացրեց ազգագրագետ Սոնյա Թաշչյանը։ Դիմակահանդեսի գլխավոր հերոսը տիկնիկային թատրոնի դերասան Ռոբերտ Սարգսյանն էր, իսկ տոնին հատուկ պարն ուսուցանում էր հայագետ Արծվի Բաղչինյանը։ Մասնակիցները նաև գինի վայելեցին, համտեսեցին տոնին հատուկ ուտեստներից, դրանց մեջ առանձնանում է փաթիլան, որը խմորի մեջ լցոնած դհալ ղավուրմայի միս և հորած պանիր է։ Ուշագրավ է, որ այդ օրը բոլոր գյուղական տներում անխտիր որևէ կենդանի է մորթվել, կով, կար կամ թեկուզ ակաղաղ։ Երբ արդեն դրսի խաղերը դադարել են, երբ արդեն իրարդուն այցելությունները դադարել են, վերջի օրը հավաքվել են Դան Նահապետի դանը, գեղեցիկ ավանդություն կա, երբ վերջի բադարը պետք է լինի ձվածեղ կամ խաշածու, և ասում են մեր պերանները փակենք սպիտակ ձվով և սպասենք գարմիր ձվով այն բացելու, այսինքն ակնարկում են զատիկին։ Բուն բարեկենդանի տոնից անմիջապես հետո բոլորը միասնաբար սկսել են մեծ պահքը։ Ճոխուտեստներն ու ոգելից խմիչքները միանգամից մի կողմ են դրվել և սկսվել է շուշկալության շրջանը մինչև Սուրբ Զատիկ։ Բուն բարեկենդանից կտրուկ պահքին անցնելու այս ավանդույթը յուրահատուկ հոգևոր թերապիա է եղել մեր նախնիների համար։ Նշան Աբասյան, Հայկ Խլախյան, մշակութային ազդագիր։ Այս օրերի նկարիչների միության երկրորդ հարկի ցուցասրահում 5 երիտասարդ քանդակագործի աշխատանք է ներկայացված։
Գործերն իրարից տարբեր լինելով հանդերձ մեկ ընդհանրություն ունեն, բոլորն էլ ներկայացնում են խավարի մեջ լուսավոր մտքի ծնունդը։ Լույսի ու ստվերի սահմանակետին ցուցադրված քանդակները էմանացիա խորագրի ներքո են ներկայացված։ Հին հունական և միջնադարյան փիլիսոփայության մեջ էմանացիա տերմինը նշանակում է կեցության ստորին, անցողիկ ձևերի բխում, առաջացում բարձրագույն, անփոփոխ նախահիմքից։ Մեկ այլ իմաստով էլ այն մթության խավարի մեջ լուսավոր մտքի ծնունդ է, որն էլ հենց շեշտադրվել է էմանացիա անունը կրող ցուցահանդեսում։ Ցուցահանդեսը լույսի ու ստվերի խաղ է, նկարիչների միության սրահի լույսերն անջատված են, և մարդը հաղորդակցվում է միայն քանդակին։ Այստեղ լույսը որպես բացահայտող ստեղծագործության ներքին էությունն արտահայտող տար է։ Լույսի անդրադարձի շնորհիվ դիտողը պատկերը յուրովի է ընկալում։ Ընդհանուր մեր խնդիրը հենց այդ լռության լուսային, այսպես կարելի ձևակերպել, լուսային լռություն ապահովելն էր ու հատուկ խոսքեր տալ աշխատանքներին։ Քանդակը դառնում ունենում է իր տիրույթը։ Լույսի շնորհիվ է, որ բացահայտվում է առհասարակ կյանքը։ Աշոտ Գևորքյան, Գեղամ Աբրահամյան, Սարգիս Բաբայան, Գևորգ Թադևոսյան և Արգիշտի Հարությունյան։ 5 երիտասարդ քանդակագործ, 5 ընկեր, ովքեր սովորել են նույն արվեստանոցում, նույն դասախոսների մոտ։ Տարբեր ցուցահանդեսներում են ներկայացել։ Ի վերջո որոշել են աշխատանքները կողք կողքի մեկ խորագրի ներքո ցուցադրել, որը կտարբերվեր իր յուրօրինակությամբ, որտեղ ամեն քանդակի կտրվի առանձին մոտեցում։ Նրանցից յուրաքանչյուրը ներկայանում է սեփական ասելիքով։ Սարգիս Բաբայան իր քանդակներով երաժշտությանն է անդրադառնում։ Անապատի Նոկտյուրն քանդակի հիմքում նաև ազատության գաղափարն է։ Մարդկային ապրումները, կյանքի փուլերը, գործողությունները Գևորգ Հարությունյանը խտացրել է կարդիոգրամա քանդակում։ Հեղինակի խնդիրը մարդկային հույզերը հնարավորինս ճիշտ գրագետ մատուցելն է քանդակի լեզվով։ Արգիշտի Հարությունյանի հերոսն իր անվանակիցն է, Արգիշտի թագավորը։ Քանդակել է երկու տարբերակով։ Նրա համար հենց ստեղծագործելու պրոցեսը, նյութի, բրոնզի, բազալտի հետ աշխատելն է բերքրանք։ Քանդակագործը պրոցեսն է ապրում, եւ այդ պրոցեսի ընթացքում տարված մտավոր աշխատանքը, զգացմունքային այդ թրթիրները, այդ ամեն ինչը սիրում է, եւ այդ սիրով է, որ ինքը նյութի հետ գործ է ունենում։ Քանդակները տեսնելու համար արվեստասերները մինչև մարտի 2-ը ժամանակ ունեն։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Մի աղջկա երազանքի պատմություն, որը ներկայացում է դարձել։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի բեմում նախորդ շաբաթ «Աղջիկը լուսնի վրա» պարային ներկայացման պրեմիերան էր։ ԱՄՆ դեսպանատան աջակցության բեմադրիչ Արինա Արարատյանը մի բեմում էր հավաքել ոչ միայն պրոֆեսիոնալ պարողների, այլև հաշմանդամություն ունեցող երիտասարդների, որոնցից շատերի համար դա առաջին բեմելն էր։ Գոհար Նավասարդյանը Փյունիկ միության անդամ է, Հայաստանի պարոլիմպիկ խաղերի մասնակից և հաշմանդամային բասկետբոլի Հայաստանի չեմպիոն։ Երկար տարիներ երազել է պարել բեմում, բայց անիրականանալի է համարել։ Դեռ մի քանի ամիս առաջ մտքով անգամ չէր անցնի, որ կարող է պարային ներկայացման գլխավոր հերոսուհին լինել։ Հաշմանդամություն ունեցող մարդկանցից բաղկացած պարային խմբերն աշխարհում նորություն չեն, բայց Հայաստանում «Աղջիկը լուսնի վրա» պարային ներկայացումն առաջինն է, որտեղ կողք կողքի պարում են հաշմանդամություն ունեցող և չունեցող մարդիկ։ Երբ ես իմացա, որ գլխավորներում պիտի լինեմ ու հենց ներկայացումը ինձ ի նկատի ունենալով պիտի կոչվի «Աղջիկը լուսնի վրա», շատ մեծ պատասխանատվություն էր ինձ համար, ու ես այդ օրվանից որոշեցի, որ ամեն ինչ պիտի անեմ, որ ինձ վստահված աշխատանքը պատվով կատարեմ։ Ներկայացումը մի աղջկա երազանքի պատմություն է, թե ինչպես են իրար հետ կռիվ տալիս լույսն ու մութը, չարն ու բարին, ինչպես է ի վերջո աղջիկը հաղթահարում իր վախերը և մոտենում լուսնին։ Это сказка про девочку, которая мечтает.
Սա հեքիաթ է, մի աղջկա մասին, ով երազում է, պայքարում է իր վախերի դեմ, սավառնում է երկնքում, կամ հակառակը հուսահատվում է, ընկնում է, սա հեքիաթ է։ Ներկայացման մեջ ներդաշնակորեն համադրված են երաժշտությունը, պարն ու անիմացիան։ Մուլտիպլիկատոր Նաիրա Մուրադյանի ստեղծած անիմացիոն պատմությունը ևս բեմում միջավայր ու դրամատրություն էր ստեղծում։ Բեմադրության նպատակը հավասարության կոչն է, այն դրդում է մարդկանց վերանայել հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ իրենց նախապաշարումները։ Արինա Արարատյանի թատրոնի բարողների խոսքով, ներառական այս ներկայացման աշխատանքներն ավելի հետաքրքիր են եղել, իսկ սայլակները բեմի վրա շատ գեղեցիկ են երևում, քանի որ արդեն նոր իմաստ ու բովանդակություն են ստանում։ Հրեշտակներ էինք, պարում էինք, մի հրաշք բան էր, աղջիկ, որը նստած էր լուսնի վրա, մի աղջիկ, ով երազանք ուներ նստել լուսնի վրա, հետաքրքիր է այս ամենը, ու ամեն մեկը կարող է յուրովի ընկալել այս միտքը։ Հույս ունեմ, որ այնինչ փոխանցեցինք, հանդիսատեսը հասկացավ։ Ես առաջին անգամ էի պրոֆեսիոնալ մակարդակում պարում ու բավականին մեծ դժվարություններ կար, որտեղ չէի պատկերացնում ոնց վիճանեմ, բայց բրավո իմ դիմակիցներին, որ ինձ ամեն հարցում օգնեցին ու մեկ պատվով կատարեցինք մեր աշխատանքը։ Մարինե Քոչարյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Մարտի 3-ից սկսվում է մեծ պահքը։ Դերախորհրդի հոգևոր ու մարմնական պահեցողության առանձնահատկությունների մասին է Տեր Վահրամ Քահանա Մելիքյանի օրվա խորհուրդը՝ մեծ պահքի ամենօրյա խորհրդածություն գիրքը։ Այս գրքի, ինչպես նաև Հասմիկ Ստեփանյանի «Հայերի ներդրում Նոսմանյան կայսրությունում աշխատության մասին» ենք պատմելու նոր գրքերը ներկայացնող մեր շարքի այսօրվա էջում։ Հայերն Օսմանյան Թուրքիայում սոսկ պարսը պատակներ ու լավ վաճառականներ չէին։ Նաև նրանց շնորհիվ է կայացել Օսմանյան հզոր կայսրությունը։ Երևանյան գրախանութներում կարելի է ձեռք բերել «Հայերի ներդրում Նոսմանյան կայսրությունում» մեծածավալ աշխատության հայերեն և ռուսերեն վերահրատարակությունները։ Պատմական գիտությունների դոկտոր Հասմիկ Ստեփանյանի մենագրությունը նվիրված է Օսմանյան պետության գրեթե բոլոր ոլորտներում արևմտահայության մեծագույն ներդրմանը։ «Գասպրինտ» հրատարակչության տպագրած գիրքն ընդգրկման շրջանակով, ծավալով, փաստական, աղբյուրագիտական և լուսանկարչական նյութով բացառիկ հրատարակություն է, առանձնանում է նաև տպագրական որակով։ Նոր հրատարակությունը լրացված է և ավելի պատկերազարդ։ 750 էջանոց աշխատությունում 400-ից ավելի հին և նոր լուսանկար կա։ Ուսումնասիրությունն առաջին անգամ լույս է տեսել 2011-ին և նվիրվել Պոլսի հայոց պատրիարքարանի հիմնադրման 550-ամյակին։ Գրեթե 40 տարի հեղինակն ուսումնասիրել է արևմտահայ մամուլը, արխիվային ու փաստաթղթային բազմաթիվ նյութեր։ Մասնավորապես հիմք են ծառայել հայատար թուրքերենով տպագրված գրականությունն ու պարբերական մամուլը։ Մեկ ամսից լույս կտեսնի գրքի նաև թուրքերեն թարգմանությունը։ Գրքում եղած հերոսների մեծ մասին մեր ժողովուրդը համարյա թե չի ճանաչում, չի գնահատում։ Այս առումով այս գիրքը ոչ միայն հայելին է արևմտահայության լավագույն փայլուն կողմերի նրա մեծագույն արժանապատվության, այլև վեր է հանում և հիշողության այդ թմրից դուրս է հանում մեր բոլոր երախտավորներին։ Մեր հայրերը մեծ պահքի 6 կիրակիների հաջորդականությունը կոչել են ոսկե շղթա, որ զարդարում է քրիստոնյայի հոգևոր կյանքը։ Այս տարի մարտի 3-ից սկսվում է մեծ պահքը, որի ամենօրյա խորհրդածությունների մասին է Տեր Վահրամ Քահանա Մելիքյանի օրվա խորհուրդը գիրքը։ Հեղինակը ներկայացնում է հոգևոր ու մարմնական պահեցողության առանձնահատկությունների վերաբերյալ և Սուրբ Գրային ընթերցումների վրա հենված իր ամենօրյա մտորումները։ Գրեթե հիստորիա այս շրջանի յուրաքանչյուր օրը ապաշխարության, զղջման ու դեպի Աստված դարձի ճանապարհ է։ Գիրքը համեստ իր օգտակարությունը կարող է ունենալ յուրաքանչյուր անձի, ով ցանկություն ունի իսկապես գիտակցորեն հետևելու մեծ պահքին, ծանոթանալու մեծ պահքի առանձնահատկություններին, մեծ պահքի ոչ խորհրդին և իսկապես զորացած մեծ պահքի յուրաքանչյուր օրվա պատգամով իրեն բյուրեղացնի, իրեն մաքրի, սրբագործի, պատրաստելով, ընդունելու և ճշմարտապես անկեղծ կերպով ապրելու տիրոջ Սուրբ Հարության ավետիսը։ Մեծ պահքի խորհրդի, եկեղեցական արարողությունների, ծիսակարգի, պահքի իմաստի ու նշանակության մասին պատմող գիրքը կարելի է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում և Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավակյան, Մշակութային ազդագիր։ Այս
Հաջորդիվ շաբաթվա հոբելյարներին ներկայացնող մեր մշտական աճն է։ Եթե ուզում եք իմանալ, թե մշակույթի մեծերից ովքեր են ծնվել այս օրերին, հետևեք մեր տեսանյութին։ 1878 թվականի մարտի 4-ին է ծնվել հայ նոր ճարտարապետության հիմնադիր ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանը։ Հայկական ճարտարապետության ավանդույթների վրա հենվելով նա ստեղծեց նոր թամանյանական ուղղությունը։ Երևանի գլխավոր հատակագծից զատ Թամանյանը նախագծել է նաև Գյումրու, Վաղարշապատի, Ստեփանակերտի, Հրազդանի եւ այլ բնակավայրերի հատակագծերը, սակայն նրա գլուխ գործոցները համարվում են Հանրապետության կառավարական տունը եւ օպերայի ու բալետի թատրոնի շենքը, որի նախագիծն արժանացել է Փարիզի համաշխարհային ցուցահանդեսի մեծ ոսկե մեդալին։ 1927 թվականի մարտի 6-ին է ծնվել աշխարհահռչակ կոլումբիացի գրող, Նոբելյան մրցանակի դափնեկիր Գաբրիել Գարսիա Մարկեսը։ Նա մոգական ռեալիզմի ամենանշանավոր ներկայացուցիչներից է։ Մարկեսին համաշխարհային հռչակ բերեց 100 տարվա մենություն վեպը, որտեղ պատմական իրադարձություններն ու գերբնական պատկերները միահյուսված են հանճարեղ վարպետությամբ։ Սիրված են նաև նրա պատմվածքները, գնդապետին ոչ ոք չի գրում, Չարաբաստիկ ժամը, Սերժ ժանտախտի ժամանակ վեպերը։ 1924 թվականի մարտի 7-ին է ծնվել քաղաքանության մեջ ավանգարդիզմի խոշորագույն ներկայացուցիչներից ճապոնացի արձակագիր և դրամատուրգ Կոբո Աբեն, որն է անհատի տեղը ժամանակակից աշխարհում, ով է նա հասարակության համար և ինչ է հասարակությունը նրա համար։ Այս արձադրումներն են կազմում Կոբո Աբեի ստեղծագործությունների առանցքը. ավազուտների կինը, ուրիշի դեմքը, վառված քարտ, գաղտնի հանդիպում և այլն։ Այս գործերի շատերը թարգմանվել են նաև հայերեն։ 1876 թվականի մարտի 8-ին է ծնվել մեծանուն լեզվաբան ակադեմիկոս Հրաչիա Աճարյանը։ Նա շրջում էր պատմական Հայաստանի բնակավայրերով, ուսումնասիրում բարբառները, մագաղաթներ և հուշարձաններ հետազոտում։ Կոթողային են Աճարյանի «Հայերեն արմատական բառարանը», հայոց լեզվի բարբառներին նվիրված ուսումնասիրությունները։ Կյանքի վերջին տարիներին Աճարյանը գրում էր «Լիակատար քերականություն հայոց լեզվի» մեծածավալ աշխատությունը, որտեղ քննվում են մեր լեզվի քերականությունն ու նրա պատմական զարգացումը 562 լեզուների համեմատությամբ։ Ավարտվեց այսօրվա թողարկումը։ Մշակութային նոր պատմություններով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Իսկ մինչ այդ շողակաթի եթերում կարող եք հետևել մշակութային իրադարձությունները ներկայացնող մեր առանձին ռեպորտաժներին, որոնք տեղ կգտնեն նաև մեր կայքում։ Արդյունավետ աշխատանքային շաբաթ եմ մաղթում։ Կհանդիպենք։